Բարև ձեզ, դուք դիտում եք դիտակետը, այսօր իմ հյուրերն են, դեմ եմ նախաձեռնության անդամներ Արսեն Մանուկյանը եւ Դավիթ Մանուկյանը։ Բարև ձեզ։ Շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Տղաներ ապրիլի 12-ին տեղի ունեցավ Մատենադարանի մոտ ձեր հավաք քննարկումը, որտեղ ըստ էության փոխվեց ձեր պայքարի օրակարգը, եթե սխալ եմ ասում, խնդրեմ ինձ ուղղել։ Նշանակետերը, հասցեատերերը ըստ էության փոխվեցին եւ առաջին անգամ ձեր ելույթներում դուք կոչ արեցիք Հայաստանի Հանրապետության նախագահին Սերժ Սարգսյանին, որպեսզի նա ձեր բարերով, եթե ճիշտ եմ հիշում, փորձի կարգի հրավիրել գործադիր եւ օրենսդիր մարմիններին, այո, ինչպես նաև դատական մարմիներին, եւ հոգտանի, որպեսզի երկրի ներսում ի վերջո սկսի գործել սահմանադրությունը։ Այսօր նաև դեմ եմ նախաձեռնությունը տարածեց նամակի ձև, որով դարձյալ նույնանման բովանդակությամբ դիմում է նախատեսվում Հայաստանի Հանրապետության նախագահին, որպեսզի նա ի վերջո կատարի սահմանադրությամբ իրեն լիազորված իրավունքներն ու պարտականությունները։ Նաև նամակի տեսքով մինչ այս դուք դիմել էիք կառավարության այլ ներկայացուցիչների, մասնավորապես ֆինանսների նախարարությանը, դիմել էիք պետեկամուտների կոմիտեին, ինչպիսի արդյունքներ ունեցեք եւ ինչ ակնկալիքներ ունեք նախ ձեր հասցեն փոխելուց քաղաքականության այս փոփոխությունից եւ նաեւ նամակներով նախագահին դիմելուց։ Երևի Արսենից սկսենք, հետո կխոսենք կառավարության արդեն պատասխանատվության կանչելու վերաբերյալ, քեզանից Դավիթ ջան։ Նախ կուզեմ ասել, որ պայքարի օրակարգը որպես այդպիսի նույնն է մնացել։ Իրականում մենք պայքարում էինք ընդդեմ պարտադիր կուտակային կենսաթոշակային համակարգի, մասնավորապես պարտադիր բաղադրիչի, եւ որպես այդպիսի օրակարգ չի փոխվել։ Այստեղ միգուցե ես կուզեմ ավելի ընդգծել, որ եղել է պայքարի դրամաբանական շարունակությունը։ Մենք, եթե հիշեցնեմ, մոմը պայքարը սկսեցինք պարզապես նամակներով տարբեր գերատեսչություններ, հետո այդ նամակները վերածվեցին տարբեր տեսակի ակցիաների, ակցիաները ավելի միգուցե կտրուկ տեսք ստացան, ավելի շատ բողոքի ակցիաներ եղան, եւ բնականաբար կոնկրետ իմ համար, երբ որ դիմում ես կոնկրետ գերատեսչությունների, ինչպես եղավ ֆինանսների նախարարությունը եւ այլ գերատեսչություններ, որտեղ ըստ իմ ելույթի ասեմ, հա, ուրեմն որոշ պետական պաշտոնյաները եւ այդ գերատեսչությունները պարզապես թուլակամություն են դրսեւորում եւ հարցը փորձում են ուղղել տարբեր սլաքներով, այսինքն դիմում ենք ՊԵԿ-ը ասում է գոյություն ինչ որ խորհուրդ, գնացեք դիմեք խորհրդին, դիմում ենք ֆինանսների նախարարություն, ֆինանսների նախարարը պարզապես ինչ-ինչ պատճառներով, թե վախի պատճառով, թե ինչ պատճառով վախենում է իջնել եւ խոսալ, եւ դրանից հետո պարզապես մնում է մի քայլ առաջ, այսինքն մի հիերարխիա բարձր, պետք է դիմել երկրի նախագահին, որպեսզի նա կարգի հրավիրի նախ եւ առաջ այդ գերատեսչություններին, եւ նաեւ ինքը անմասն չմնա այս խնդրի լուծման գործընթացից։ Եվ ինչպես իմ ելույթում էի նշել, պարզապես արդեն իսկ ժամանակն է, միգուցե արդեն անցել է, որ նախագահ կոնկրետ դիրքորոշում հայտնի եւ անմասն չմնա այս խնդիրներից, քանի որ խնդիրը շատ մեծ է, եւ եթե որոշ գերատեսչություններ պարզապես այդքան պատասխանատվություն չեմ կարող իրենց վրա վերցնել, բնականաբար պետք է գտնվի այնպիսի մարդ իշխանական բուրգում, որը կարողանա պատասխանատվություն վերցնել եւ պատասխանել հասարակությանը հուզող հարցերին։ Դիրքորոշման հետ կապված Արսեն Թերևս նախագահն իր դիրքորոշումը հայտնել էր, երբ ստորագրել էր այս օրենքն ու գիրառման մեջ էր այն դրվել, եւ հետո, երբ որ սահմանադրական դատարանն արդեն հակասահմանադրական ճանաչեց կենսաթոշակային կուտակային համակարգի մասին օրենքի մի շարք դրույթներ, այդ թվում նաեւ պարտադիրը, նախագահը որևէ և իշխանությունների մեկնաբանություններից տարատեսակ, որ այն մնում է ուժի մեջ մինչև սեպտեմբերի 30, նախագահը որևէ կերպ, որևէ հայտարարությամբ հանդես չեկավ, ըստ էության թողնելով իշխանությունների հայտարարությունը ուժի մեջ, շարունակելով իրականացնել օրենքը մինչև սեպտեմբերի 30, և Դավիթ, եթե Արսենի ասածին ավելացնելու բան ունես, խնդրեմ։ Ավելացում, գիտեք, ինչպես նշեց Արսենը, որ տարբեր գերատեսչություններ, որոնց մենք հերթով ըստ հիերարխիայի սկսել ենք դիմել եւ թույլակամություն են դրսեւորել կամ չեն ցանկացել պատշաճ կատարել իրենց լիազորությունները օրենքով սահմանված, նույնիսկ ավելին, դա մի բան է, թույլակամություն դրսեւորել կամ չկատարել լիազորությունները պատշաճ, բայց լրիվ մի այլ բան է ակնհայտորեն ոտնատակտալ սահմանադրությունը եւ սահմանական դատանի որոշումը, արդեն շատ լուրջ է։ Ու քանի որ չլինելով իրավաբան, ինչքանով որ իմ իրավաբանական գիտելիքները ինձ թույլ են տալիս դատել, փաստորեն ոնց
կարծես թե մեր երկրում չկա կոնկրետ իրական մեխանիզմ պարտադրանքի սահմանական դատարանի համար, որ պարտադրի իր որոշումը, օրինակ առաջին դատարանը դատարանն ԴՀԿ, հա, դատական ակտերի հարկադիր կատարման այդ ծառայությունը ունի, բանասահմանական դատարանը դա էլ չունի, ինչու՞ մեկը պիտի լինի, որը այդ հարկադրանքի միջոցի բացակայության պայմաններում պիտի վերցնի այդ երաշխիքը, որ ինքը երաշխավորելու է, որ այդ բարձր դատարանի ընդհանուր որոշումը թղթի վրա չի մնալու, այլ այդ ինչու՞ մեկը հանրապետության նախագահն է, հոդված 49 սահմանության դա շատ լավ սահմանում է, եւ այս պարագայում նախագահը ոչ թե պիտի բարի կամ դրսևոր եւ դա դեր պարտականությունն է, դա ոչ թե իրավունք է, դա պարտականություն է, որովհետեւ պետական եւ ընդհանրապես մարմինների վրա օրենք դրվում են պարտականություններ, օրենքով սահմանված լիազորություններ, որոնցից դուրս գործելու իրավունք այդ մարմինները չունեն տարբերություն ֆիզիկական անձանց, ոնց համար թույլատրել է ամեն ինչ, ինչը արգելված չէ օրենքով, իսկ նրանց համար թույլատրել է միայն այն, ինչը սահմանված օրենքով, այսինքն սա պարտականություն է կոնկրետ, եւ ես որպես հայաստանապետության քաղաքացի բոլոր իրավունքներ ունեմ պահանջելու երկրի առաջին դեմքից, որովհետեւ իմ երկրի բարձր դատարանի որոշումը պատշաճ ձևով կատարվի գործադիրի կողմից, նաև օրենսդրի մեծամասնության կողմից, և սահմանությունը ուղղակի ոտնատակ չտրվի, որովհետև դա կոնկրետ պետականության հարված է և սահմանական կարգին հարված է։ Շատ լավ, նաև սահմանադրության երրորդ հոդվածն է սահմանում նաև ԴՀԿ-ի դատական հարկադիր կատարածուի դերը, կարծես թե վերցնում է իր վրա, և ասում է, որ պետությունը սահմանափակված է մարդու իրավունքներով։ Արսեն, կարող ենք պնդել, որ այս ձեր հայտարարությամբ ձեր պայքարի հասցեատերը թիրախը դառնում է Հայաստանի Հանրապետության նախագահը, որովհետև ի վերջո, ինչպես նշեցիք, որևէ մարմին, որը ներառված էր այս օրենքի իրագործման օրենք մշակելու եւ այն գործածության մեջ դնելու, հրաժարվում է որևէ գործողություն անել, չնայած որ գոյություն ունի սահմանադրական դատարանի որոշում։ Ճիշտն ասած, ես կխուսափեմ տալ թիրախ որակումը, հա, միգուցե վեկտորը ուղղվեց նրա։ Այո, վեկտորը ուղղվեց այնտեղ, որովհետև էլի կրկնեմ, դա տրամաբանական էր, եւ բացի այդ տրամաբանական շղթայից, այսինքն պայքարի պահանջները այլևս լինելու են բացառապես Սերժ Սարգսյանից։ Չէի ուզի այդպես այդպիսով սահմանափակել մեզ բացառապես Սերժ Սարգսյանը, բայց սա կոչ է, որպեսզի նա կատարի իր պարտականությունները, եւ միջամտի այս հարցին, բացի պարտադիրի պայքարից, էլի օրինակ իմ համար ինչն է տագնապ։ Տագնապը, երբ որ այդ պետական պաշտոնյաները իրենց բացառիկ ցինիզմով պարզապես ոտնակոխ են անում սահմանադրությունը, որը հանդիսանում է պետության իրավական հիմքը, մեր պետությունը որպես այդպեսին բոլոր այդ իրավական գործունեությունը սահմանված են սահմանադրությամբ, եւ երբ որ արդեն պետական պաշտոնյան նման կերպ է վարում սահմանադրությանը, դա մի կողմ դնենք պարտադիրը, հա, մի կողմ դնենք այս կենսաթոշակային օրենքը, երբ որ պետական պաշտոնյան արդեն ոտնձգություն է անում սահմանադրությանը, ապա վերին այցյալների իշխանության անպայման պետք է, այսպես ասած, խառնվեն այդ իսկ ազգային անվտանգության հարցը, իհարկե։ Մենք ունենք արդեն նոր կառավարության ղեկավար, ունենք նոր վարչապետ, նախկին վարչապետ Տիգրան Սարգսյանը բերեց կենսաթոշակային կուտակային համակարգը, ներդրեց եւ հեռացավ, հիմա ունենք նոր վարչապետ, որը նախագահից ստացավ հանձնարարական, այնուամենայնիվ շարունակել նախորդ կառավարության քաղաքականությունը, տնտեսական քաղաքականությունը, ինչպես նաեւ հոգտանել, որ հաջողությամբ ավարտին հասցվի կենսաթոշակային կուտակային պարտադիր կենսաթոշակային կուտակային համակարգի ներդրումը։ Սա վերաբերյալ դեմ եմ նախաձեռնությունը, ինչ որ ասելիք ունի։ Հա, ունենք իհարկե, հուսամ, որ նախագահի այդ հանձնարարականը տալիս շատ ուսամ հաշվի առել սահմանական դատարանի որոշումը, լինելով նաև հենց ինչպես արդեն նշեցինք մեր խոսքում սահմանադրության պահպանման երաշխավորը, ես հուսամ, որ նա այս իրավիճակը հաշվի առել, և ըստ այդ մեր հուսամ, որ կառավարության նոր ղեկավար վարչապետը նրան ճիշտ է հասկացել, և ընդհանուր կոմպլեքսով գործադիրը և երկրի գլուխը նախագահը պիտի գործեն սահմանադրական դատարանի որոշման կոնտեքստում, և ինչ կերպ էլ որ փորձեն օրենքը կամ համակարգը ներդնել կուտակային համակարգին, ի սկզբանե դեմ եմ երբեք չի հայտնել, որ դեմ է կուտակային համակարգի, կուտակային կենսաթոշակային համակարգի այս մեխանիզմին մենք դեմ ենք, իսկ հետագա մշակվելիքը, որը ոչ թե ցանկալի էր, պարտավոր են հստակ ժամանակահատված կա և վերջնաժամկետ կադրված սահմանական դատարանի կողմից սեպտեմբերի 30-ին պարտավոր են մշակել, մշակման ժամանակ էլ զգոն կլինենք, որ հերթական հակասոցիալական ու անմարդկային օրենքը չմշակվի, այստեղ պետք է զգոն լինի ողջանալությունը, և մենք է բնականաբար հանրության մաս ենք կազմում, ավելին եթե անգամ նոր մշակվող օրենքը ֆորմալ առումով իսկապես համապատասխանի սահմանադրության, դա դեռ չի նշանակում, որ այն ընդունելի է լինելու, քանի դեռ այն մարդկային ու սոցիալական չէ։ Ձեր դերը կառավարության փոփոխության մեջ որքանով եք
ակտիվ համարում եւ ինչ վերաբերմունք ունեք նոր վարչապետի նկատմամբ։ Ես նախև առաջացուցեի անդրադառնալ նախորդ հարցին, ինչ վերաբերում է նախագահի հանձնարարականին, որպեսզի շարունակվի այդ ռեֆորմը, ուրեմն մի բան արդեն անկախտել է, համանդրական դատարանը պարտադիր վճարը համարել է հակասահմանադրական։ Եվ այս դեպքում ցանկացած պետական պաշտոնյա, այդվում նաև նախագահան, չի կարող այս դեպքում իր կողմից ոտնձգություն անել եւ անցնել այդ որոշումը։ Այսինքն պարտադիր բաղադրիչը հակասահմանադրական է։ Սա պետք է, այո, եւ վերջ, այստեղ վերջակետ է դրվում, թե հիմա այդ հանձնարարականը ով ինչ ձևով կհասկնա եւ դրա արդյունքում ինչ կմշակի, դա արդեն ուրիշ խնդիր է, բայց մենք ունենք փաստ։ Իսկ ինչ վերաբերում է կառավարության փոփոխության, ես որպես այդպիսին չէի ուզի այդքան ընդգծել դեմեմ շարժման դերը տեղ, ավելի շատ ես կուզեի ընդգծել, որ սկսվել է մի նոր քաղաքացիական հասարակության կերտման գործընթաց, և հուսով եմ և կարծում եմ, որ այն իր դերը կունենա երկրում կատարվող բոլոր գործընթացների վերաբերյալ, և որքան այդ վարակը, այսպես ասած, տարածվի, որքան քաղաքացիներ հասկանան, որ պետք է պայքարեն իրենց իրավունքների համար, այդքան երկրում կարծում եմ, որ դրական փոփոխություններ կլինեն։ Իսկ նոր վարչապետի նկատմամբ կոնկրետին վերաբերմունքը կարող եմ ասել, իմ համար որպես այդպեսին ոչինչ չի փոխվել, եթե նորից պաշտոնի է դրվում նույն ուժի ներկայացուցիչը եւ որպես այդպեսին քաղաքական կուրս չի փոխվում, որպես իմ համար անձնապես ոչինչ չի փոխվել, բայց ամեն դեպքում նոր կառավարությունը կոչ են կանում չկրկնել նախորդի սխալները։ Եվ հորդորում եմ, նշեցիք շատ արագ ձեր ակցիայի ժամանակ, նշեցիք շատ արագ կդառնաք ձեր նախորդի հետևից գնացողը։ Դա այդպես է, գիտեք, ոչ թե դեմեմի, այստեղ ես շատ համատենեմ Արսենի հետ, ոչ թե պետք է շեշտադրել դեմեմի ինչ չափով նպաստես կամ չնպաստես այդ գործընթացին։ Ամեն դեպքում գործընթացը տեղի ունեցավ սահմանադրական դատարանի որոշումից հետո, անմիջապես այդ նորմալ է, որ երբ որ կառավարության սոցիալական քաղաքականությունը գալի ասել տապալում է, թե սոցիալական քաղաքականության մեխանիզացող օրենքի հիմնադրույթային լուրջ հոդվածներ հակասահմանադրական են ճանաչվել եւ ընդհանրապես այլ ձախողումներ կան, այ հիմա տնտեսական աճ եւ այլն եւ այլն։ Եվ ամենակարևոր խնդիրը ըստ ցանկացած կառավարություն, որը օտարվում է հանրությունից եւ այլովս չի զգում այսպես հանրության զարգերակը, ընդհանրապես կտրված է ժողովրդից եւ ինքը որպեսզի չի զգում, որ ինքը հաջորդ ներկայացուցիչն է, որտեղ չի զգում ժողովրդի պահանջը։ Ես կարծում եմ ցանկացած կառավարությունը այստեղ երկար չի կարող գոյատևել, եւ այդտեղ դեմը լիներ չլիներ, այդ գործընթացը այսպես թե այնպես լինելու էր։ Դրա համար նոր կառավարության կաբինետն էլ ուղղակի որպես բարի խորհուրդ, եթե կընդունեն, ուղղակի եղեք ժողովրդի զարգերակի վրա շատ մի կտրվեք, ընդհանրապես պետք չի կտրվել հանրությունից եւ ժողովրդից, զգացեք ինչ է կատարում հանրության տրամադրությունը, հասկացեք հանրությանը եւ ուղղակի հիշեք, որ դուք կոչված եք հանրության շահը պաշտպանելու, եւ մեր երկիրը նախ ոչ թե բանկ է, եւ պետք է ոչ միայն մտածել դրամավարկային քաղաքականության մասին, այլ նաեւ սոցիալական քաղաքականության մասին ու մարդկանց բարեկեցության մասին։ Սոցիալական իրավական պետություն ենք։ Այսօր վարչապետը Արսեն Կներեք կարող եք շարունակել հարցից հետո։ Վարչապետը հանդիպել է նաեւ տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի ներկայացուցիչների հետ, մասնավորապես քննարկել են կենսաթոշակային կուտակայինի հարցը։ Մասնակցել է DMM-թիմը արդյոք եւ ինչ սպասելիքներ ունի հանդիպումից։ Եթե թուրտակ անդրադառնամ նախորդ հարցին, իմ դիտարկումները որպես քաղաքացի փաստում են մի բան. եթե կառավարությունը շարունակելու է բռնած կուրսը, այսինքն այսպես ասած ոչ մի զիջումների չի գնալու, չի լսելու ժողովրդի ձայնը, ապա այն մի թեթև վստահությունը, որը դեռ ասենք որոշ մարդկանց մոտ կա, որոշ մարդկանց մոտ արդեն փորձի հիման վրա վերացել է, գոնե այն մի թեթև վստահությունը, դա եւս հավասարվելու է զրոյի, եւ անջրպետը ժողովրդի եւ իշխանությունների մեջ բավական մեծանալու է։ Դա պետք է իշխանությունները հասկանան, իսկ դա հղի է բազմաթիվ բացասական երևույթներով։ Սա մեկ, ինչ վերաբերվում է ՏՏ ոլորտի ներկայացուցիչների հետ հանդիպմանը, ոչ DMM թիմը չի մասնակցել, իսկ եթե խոսանք այն մասին, թե այս համակարգը, այս ռեֆորմը ինչպես կազդի ՏՏ ոլորտի վրա, կարող եմ պարզապես ընդգծել, որ շատ բացասական։ Ինչի համար, որովհետև մի քիչ ծավալվեմ, հա, այդ ոլորտի, որովհետև խոսամ նրանից, ինչից որ գիտեմ, դա ես եւս աշխատում եմ այդ ոլորտի մասին։ Գոնե իմ համար որոշակի ոլորտ Հայաստանը, որը քիչ թե շատ կայացած է եւ ստեղծում է արժեք, դա ՏՏ ոլորտն է։
Եկեք ընդունենք, որ հեռահաղորդակցության ոլորտը ևս զարգացած է, բանկային ոլորտը ևս զարգացած է, ասենք բժշկությունը ենթադրենք զարգացած է, բայց դրանք որպես այդպիսին, դրանք ծառայություն մատուցող ոլորտներ են, այսինքն որպես արտադրանք, նրանք արտադրանք չեն տալիս, այսինքն արժեք չեն ստեղծում, մատուցում են որակյալ ծառայություն, որը շատ գովելի է, բայց որպես այդպիսին այդ տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտը հանդիսանում է մի ոլորտ, որը ստեղծում է ինչ-որ մի բան և մեծ ծավալի գումարները բերում Հայաստան։ Եվ այդ գումարները ոչ թե Հայաստան մտնում են իշխանական հիերարխիայի գլխից, որը չի հասնում ժողովրդին, այսինքն մսխվում է միջին օղակներում, այլ մտնում է ժողովրդից, այսինքն ես տանում եմ աշխատավարձ ու իմ նման շատերը, որը այդ աշխատավարձը դրվում է շրջանառության մեջ։ Եվ այսպիսի ռեֆորմաներ, որը կարծում եմ շատ մեծ բացասական ազդեցություն կունենա այս ոլորտի համար, դա իշխանությունների կողմից պարզապես մահի տանել մի ոլորտ, որը քիչ թե շատ կայացրած է։ Եվ մի բան ևս, իշխանությունները ըստ իմ դիտարկման, ըստ իմ անձնական կարծիքի, ոչինչ չեն արել այս ոլորտի կայացման համար, այս ոլորտը կայացել է կոնկրետ անձերի, մասնագետների շնորհիվ։ Եվ հիմա այսպիսի դաժան վարվել այս ոլորտի հետ, դա ապազգային պարզապես քաղաքական կուրս է։ Շատ լավ, Դավիթ, նման խոսակցություններ կան, որ դեմ եմ նախաձեռնության և քաղաքական ոչ իշխանական չորս խմբակցությունների համագործակցությունը ավարտվեց սահմանադրական դատարան դիմելու և սահմանադրական դատարանի որոշումով։ Այսօր տեղի ունեցել ազգային ժողովում այս խմբակցությունների ոչ իշխանական խմբակցությունների հանդիպումը, որտեղ քննարկվել է հիմնականում կենսաթոշակային կուտակային համակարգի մասին օրենքը, սահմանադրական դատարանի որոշումն ու դրանից հետո առաջացած այս իրավական խառնաշփոթը, նախաձեռնում են քաղաքական ուժերը արտահերտ նիստ գումարել և փորձել հնարավորինս օրենսդրական նախաձեռնություններով կարգավորել իրավիճակը։ Դեմ եմ նախաձեռնության մասնակցությունը այս ամենին և հետագա հարաբերություններն ու համագործակցությունը։ Արքուշյան, դուք ձեր խոսքում շատ կարևոր միտք հնչեցրեցիք, որ օրենսդրական նախաձեռնության պիտի հանդեսկան, սա արդեն սպասում է, որ չի կարող ավարտված լինել։ Համագործակցությունը այստեղ ես պիտի փորձեմ արդեն մեր հանրության գիտակցության մեջ մտցնել, որ դա այնքան լավ վարչի փոխարինում ենք համատեղ աշխատանք օրինակներով, որովհետև մենք հանրություն ենք ներկայացնում և նրանք քաղաքական ուժեր ենք, որոնք ներկայացված են պարլամենտում, իսկ պարլամենտը շատ լուրջ մարմին է, բացի օրենսդրի մարմիններից նա հենց ներկայացուցիչական մարմինն է երկրի, և յուրաքանչյուր քաղաքական ուժ կոնկրետ հասարակական շերտ իր էլեկտորատն է ներկայացնում, և այս պարագայում շատ նորմալ է, և դա այդպես էլ պիտի լինի, նորմալ երկրում այդպես համենապես գործում է, որ հանրությունը քաղաքական ուժերի միջոցով իր պատվերը պիտի հասցնի ներկայացուցիչական մարմին, կոպիտ ասած, իր քաղաքական պատվերը, այո, և դեմ նախաձեռնությունն էլ չորս խմբակցությունների հետ համատեղ աշխատանքով, ես կարծում եմ պրոդուկտիվ, իր քաղաքական պատվերը, սոցիալ քաղաքական այս հարցի շուրջ, այս օրակարգային հարցի շուրջ պատվերը կարողացել է հասցնել ներկայացուցիչական մարմին և հնչեցնել տեսակետներ, կարծիքներ և այլն։ Եվ հիմա առավել քան, և ես չեմ կիսում բնավեն կարծիք, որ սահմանական դատարանում այդ համատեղ աշխատանքը ավարտվեց, բնավ ոչ, որովհետև նոր օրենք պիտի մշակվի, նոր օրենսդրական նախաձեռնություններ պիտի լինեն, անկախ նրանից դա կլինի չորսի կոմից առաջարկված փաթեթ, թե հենց իշխանական ուժերի կոմից բերված փաթեթ, այնուամենայնիվ այն պետք է ընդունի ազգային ժողովի կողմից, և ինչպես է հասնելու հանրության կամ DMM-ի, որը հանրության մի մասն է կազմում, ձայնը ազգային ժողով, շատ նորմալ է, որ քաղաքական ուժերի միջոցով, դա ոչ թե քաղաքական ուժերի կողմից այսպես լավություն բարի կամքի դրսում, դա աշխատանք է, որը բնականաբար այդպես է, դա իրենց գործն է, և շատ լավ է, ու մենք համատեղ աշխատում ենք, մենք անում ենք մեր հասանելի աշխատանքը, որտեղ մենք ներկայացված չենք, այսինքն ներկայացված ենք իրենց միջոցով, ուստի և իրենք պիտի հասցնեն մեր ձայնը, իրենք էլ կատարում են իրենց աշխատանքը ինստիտուցիոնալ մակարդակում հարթակում, դա շատ նորմալ է, շատ էֆեկտիվ է։ Իսկ հրապարակային համագործակցությունները, նկատի ունեմ հրապարակում համագործակցությունները, համատեղ հայտարարություններ, համատեղ հանրահավաքներ, դա արդեն կախված է կոնկրետ իրավիճակից, ամեն ինչ պիտի լինի տրամաբանության մեջ, կոնտեքստի մեջ, հա, օրինակ ես ինչ գիտեմ, գուցե հարցի ենթատեքստը դա չէ, բայց այդպիսի ենթատեքստը հաճախ մամուլ դնում է, իսկ ինչու վերջին հավաքի ժամանակ, օրինակ 4 ուժերը չկային, ամեն ինչ պիտի լինի տրամաբանության մեջ, այդ վերջին հավաքը կոնկրետ հանրության հետ գործնական քննարկում էր, որը ըստ մեզ տրամաբանության մեջ այս պարագայում չէր տեղավորվում կոնկրետ 4 ուժերի ներկայացվածություն ելույթների տեսքով, բայց դա բնավ չի նշանակում այս կամ այն միջոցառման նրանց ներկայացված լինել չլինելը, չի նշանակում համատեղ աշխատանքի որոշակի փոփոխություն մակարդակները կամ այլն, այսինքն այդ ընկալումը ես մի քիչ սխալ եմ ուզում, որ դա արմատախիլ անենք, հա, ամեն ինչ պետք է տրամաբանության մեջ լինի, տեղին լինի, իրոք պետք է տրամաբանությունը հատնենք մեր մնացած նախորդ հանրահավաքների ժամանակ, ես շատ հանգիստ կարող եմ փաստել, որ տեղին է եղել նրանց մասնակցությունը, թե հունվարի 18-ին, թե մարտի 22-ին, տեղին է, ես դա մենք փաստել ենք արդեն, դա օրինական հանդիպում է հանրության հետ, մեր կոնկրետ նախաձեռնության այդ փողոցում, այսինքն ինստիտուցիոնալ հարցակից դուրս անելիքների հետ կապված, եւ այստեղ մենք էինք մասնակցում, եւ կարող էին Արտակ Մինասյանը, որ այն էլ որպես սահմանադրական դատարանում մեր ներկայացուցիչներից մեկը, այո։
Շատ լավ, եւ վերջում նշեմ, որ ամսի 18-ին այս ուրբաթ ժամը 18:00-ին տեղի ունենալու ձեր 18:30 18:30-ին կներեք տեղի ունենալու ձեր ակցիան, որտեղ եւ ինչ գործողություններով դեռ դուք հրաժարվում եք հրապարակել Հայաստանի Հանրապետությունում Այո, Հայաստանի Հանրապետությունում, Երևանում, բայց ինչ եք անելու, ինչ եք պատրաստում անել, դեռ չեք հրապարակում, բայց դեռ չենք հրապարակում, բայց մի բանի մասին եւս կուզեի խոսել, դեմեմ համակարգի մասին, ուրեմն ինչպես արդեն հայտարարվեց վերջին հանդիպման ժամանակ Մատենադարանում գործի է դրվում դեմեմ համակարգը, այսինքն բոլոր կոլեկտիվներին ընկերական շրջապատներին կոչեմ անում ինքնակազմակերպել եւ միանալ այդ համակարգին, որը կազմակերպության առումով եւս մի քայլ առաջ կլինի պայքարում եւ նման դեպքերում թե ինչ ենք անելու, որտեղ ենք անելու, ավելի հեշտ կլինի ինֆորմացիոն հոսքերը ապահովել։ Խողովակներ շատ լավ կաշխատեն ինֆորմացիայի փոխանցման։ Շատ շնորհակալություն, կսպասենք ուրբաթ օրվան։ Հա, ամեն դեպքում ուզում եմ ասել հատկապես իշխանությունների եւ դատախազության համար, ինչ էլ որ անենք եւ ինչ էլ որ անին դեմը, մինչեւ օրս մենք որևէ հակաօրինական բան չենք կարել եւ դա մեր հաղթական գիծն է, դա ես թող ամպագոյ գործ չենչի, բայց այդ իրոք այդպես է, եվ դա մենք մինչև վերջեր պահելու ենք, ինչ էլ անեն, երբեք օրենքի սահմաններից դուրս չեն գալու, երբեք, եթե անգամ իշխանությունները կամ իշխանության ներկայացիչները փաստորեն ընտրում են սահմանադրությունը, խախտում են օրենքներ, ինչպես մտածում են, ինչպես այդ պայն տեղին ու հարմար է, բայց դա չի նշանակում, մենք պիտի նրանց նմանենք այդ առումով։ Մի առիթով նշելու եմ, կասեմ, այս ցավը ստանում է, որ արժե համակարգով մեր միջև բևեռացումը շատ խորն է, քաղաքացիական հասարակությունը կրում է մի արժե համակարգ, որի հետևից ցավոք դեռ չի հասցնում իշխանությունը, արժե համակարգի փոփոխման լուրջ խնդիրներ շատ արագ գաղափարախոսական արժեքային համակարգի, եւ այնուամենայնիվ ուզում եմ ասել, որ այդքան տենց այդպեսի մտածողություն չլինի, հա, այդ բանը, որ ինչ-որ հակաօրինական անելներու ուժգին է, ուժգին միշտ էլ պիտի լինի, ազդեցիկ, բայց հակաօրինական ոչինչ չի եղել ու չի էլ լինելու, այնինչ լինելու է կամ եղել է ու միշտ էլ պիտի լինի, լինելու է մեր իրավունքների պաշտպանության համար, այն ամբողջ ուժգնությամբ ու ծավալով, հենց ուժգնությամբ, որով օրենսդրությունը մեր սահմանությունը մեզ թույլ է տալիս, իսկ լեզակները շատ են հենց օրենսդրությամբ, օրենքի ու իրավունքի սահմանը։ Մի անգամ եւս արդեն եղել, ես ասել եմ, հիմա կուզեմ կրկնել, կոչ իշխանությունների եւ ոստիկանությանը պարզապես չփնտրել հանցագործների այս շարժման մեջ, այստեղ հավաքված են իրավագիտակից քաղաքացիները, այն քաղաքացիները, որոնք վճարում են հարկեր եւ օրինապաշտում։ Հանցագործները սահմանական դատարանում չեն ապացուցի, որ են քաղաքասահմանական կետերը բան։ Շատ լավ, շնորհակալություն մեկնաբանությունների համար, շնորհակալություն նաեւ ձեզ, շարունակեք հետևել Սիգնետին։